traiectoria ta, խոսում ենք ինքն էլ ասած, որ այդ արդարացումը ավելի շատ խնդրահարույց չի, քան ազատամարտիկներին վերաբերող արդարացումը։ Ես հիմա դրա մասին նույնպես խոսեմ, ազատամարտիկներին վերաբերող հարցի շուրջ։ Ուրեմն ռեկտորը հարցազրույց է տվել, հա, ես կարդացի այդ հոդվածը։ Հոդվածում տեղ գտած ինֆորմացիան բացարձակապես չի համապատասխանում իրականությանը։ Եվ ես ուզում եմ դիմել ռեկտորին, հարգելի Լիլիթ Արզումանյան, հարգելի ռեկտոր, երբ որ դուք մեզ ասում եք, որ ձեր ներկայացումը չեմ նայել, որպեսզի չունենամ սուբյեկտիվ կարծիք, դա արդեն խոսում է ձեր մասնագիտական կարողությունների մասին։ Սա սիրողական մակարդակի զրույց է, կարծում եմ։ Երբ որ մարդը չի նայել ներկայացումը ու ներկայացման մասին տալիս է ինֆորմացիա ու ինքը համարվում է այս բուհի ռեկտորը, ես կարծում եմ դա սիրողական մակարդակի կենցաղային զրույցի է նմանվում։ Ես ուզում եմ հստակ ասել, որ 1 կիլոգրամ կարտոֆիլի դիմաց որևիցե ազատամարտիկ մեր ներկայացման մեջ, որևիցե ազատամարտիկի կին մեր ներկայացման մեջ չի վաճառում իր մարմինը։ Չկա նման պայմանավորով, որ արգելք է դրվում։ Սկզբնական շրջանում չեմ կարծում, ըստ իս պետք է որ դա մեզ չարընչվեր, հա, ուսանողներից մեր ներկայացմանը։ Բայց կասեք ու ներկայացումը ինչպես է ոչվել, որ դա պետք է երկու խաղա եւ նշվեց, որ երկու անգամ արդեն բեմադրվել է ներկայացումը։ Ոչ թե երկու անգամ բեմադրվել է, երկու անգամ խաղացել են բեմադրությունից հետո։ Բեմադրությունը կատարել է Երևանի թատրոնի եւ կինոյի պետական ինստիտուտի դասախոս պրոֆեսոր ՀՀ ժողովրդական արտիստ Նիկոլայ Ծատուրյանը։ Ներկայացման անվանումը Որփանոց։ Մենք ներկայացումը արել ենք Էդգար Կոստանդյանի Որփանոցը վեբի մոտիվներով։ Եթե վեպում, այսինքն, այստեղ հարցը առաջանում, արդյոք ղեկավար կազմի ինստիտուտի կարդացել է վեպը։ Եթե վեպը կարդալուց մենք կարծում ենք վեպը, հասկանում ենք, որ դա դոկումենտալ է, հա, դա դոկումենտալ գրականության է նմանվում, որովհետև իրական փաստերի հիման վրա է վեպը գրված։ Այսինքն, այն գործողությունները, որոնք իրականում տեղի են ունեցել գրքում, հա, ես կարծում եմ, որ դրանք իրականության մեջ եղել են ու հեղինակը իրականությունը հանձնել է գրքին։ Ավելի կոնկրետ հարցը կտակ, ես այո, օրինակ ես դրա մասին էի խոսում, երբ որ ասում են ազատամարտիկի կինը, հա, 2 կիլոգրամ կարտոֆիլի համար վաճառում էր իր մարմինը։ Ես հիմա բառացի չեմ կարող մեջ բերել, թե հոդվածում ինչ էր գրված, բայց ես դրա մասին էի խոսում, որ որևիցե նման բան, որևիցե նման տեսարան չկա մեզ մոտ մեր ներկայացման մեջ։ Ինչպես արդեն ներկայացրել են 12 երեխա հայերեն քերծում։ Ահա։ Եվ դեմ են ինձ այդ հայերեն քերծում։ Հա, հա։ Ինչ հայերեն քերծում ասում են։ Ներկայացման ես կարծում եմ, որ ցենզուրա չի կարելի մտցնել։ Ես դոր դրա մասին եմ խոսում, որ որևիցե ժարգոնային կներեք նորից այդ բառի համար քֆուր չի հնչել բեմից, հնչել է բոզ արտահայտությունը։ Բոզ արտահայտությունը բոլորս գիտենք գրական բառ է եւ հապավում է։ Եթե խնդիրը դա էր ու խնդիրը նա էր, որ երեխայի շուրթերից է հնչել, մեր ղեկավարը նոր դրա մասին էի խոսում, մեր ղեկավարը համաձայնեց փոխել տեսարանը։ Այսինքն, եթե բառնել ենք փոխում, անգամ պատրաստ ենք տեսարանը փոխել, որպեսզի երեխայի շուրթերից անգամ շան տղա արտահայտությունը չհնչի։ Մենք անգամ դրան ենք պատրաստ, բայց քանի որ մեր ինստիտուտում երբևիցե ցենզ չի եղել, բայց դա չի նշանակում, որ ինստիտուտի բեմում օրինակ ժարգոնային հայհոյանքներ են հնչել։ Այդ նույն արտահայտությունները, որոնք հնչել են մեր ներկայացման մեջ, իդեպ ուզում եմ նշել, եթե Տիկին Արզումանյանը դիտած լիներ ներկայացումը, կհասկանար, որ ոչ թե մեկ անգամ է հնչել, ես ուզում եմ նրան ասել, որ երկու անգամ է հնչել։ Անգամ այս պարագայումը պարզ դառնում, որ ներկայացումից ընդհանրապես տեղյակ չեն իրենք։ Մենք համաձայնվել ենք, փոխում ենք բառը, փոխում ենք անգամ տեսարան ենք փոխել։ Տեսարանը կարող ենք փոխել, բոզ բառի փոխարեն թող ասի օրինակ հիմարի ծնունդ։ տեսակետ է հայտնել ինչպես Ժիրայ Դադասյանը, այդպես էլ պատանի հանդիսատեսի թատրոնի ռեժիսորական ղեկավար Մորոսյանը։ Այս տեսակետը Էմի Մորոսյանը։ Այո, դուք ինչպես եք կարծում այս տեսակետը։ Ես կարծում եմ, որ մարդիկ առաջնորդվում են իրենց անձնական ամբիցիաներից ելնելով։ Ես այդքանը կարող եմ ասել։ Եթե այս խնդրի մասին իմ ընկերները նույնպես ասելիք ունեն, կոնկրետ ամբիոնի ղեկավարի ասացի մասին եւ Էմի Մորոսյանի ասացի մասին, խնդրում եմ դուք էլ խոսեք իմ ընկերներ։ Ես հավելում անեմ, հայ հերթականեք, բայց ծերան ազգանացեք նոր գնացեք։ Ես Ավետ Կալամդարյանն եմ, 24 տարեկան եմ, սովորում եմ Երևանի թատրոնի եւ կինոյի պետական ինստիտուտում, 3-րդ դերասանական կուրսում Նիկոլայ Ծատուրյանի արվեստանոցում։
Վարդ Կիրակոսյան, 21 տարեկան, սովորում եմ կինոյի և թատրոնի պետական ինստիտուտում, երրորդ կուրս եմ, Նիկոլայ Ծատուրյանի դերասանական բաժնում եմ սովորում։ Ուզում եմ հավելում անեմ, մեր ամբյոնի վարիչը Ժիրայր Դադասյանը, որ ասացիք, ասել են, որ հայտարություն ա տվել, որ առաջարկություն ա եղել իրենից, որ փոխենք հայուրանքը։ Ուզում եմ ասել, որ նման բան չի եղել, նույնիսկ մեր կուրսխեքն ա առաջարկել, պարոն Ծատուրյանն ա առաջարկել, ինչպես ասեց ընկերս, փոխում ենք տեսարան եւ այլն եւ այլն, դա մերժվել ա։ Բայց ուզում եմ հավելել նաև, որ Ժիրայր Դադասյանը ունեցել է իր կուրսում բեմադրություն, որը եղել է, հա, որը եղել է մեր ներկայացումից ընդամենը մի քանի օր առաջ։ Եվ նորից հնչել է բոզ արտադրությունը բեմից։ Ու երբ որ այն հարցին, որ ես հարցնում եմ պարոն Դադասյան, ինչպես է լինում, որ մեր ներկայացման մեջ դա հակ էսթետիկա, ձեր ներկայացման մեջ էսթետիկ։ Ես ստանում եմ հետևյալ պատասխանը, գիտեք ինչ, մենք դա ներկայացնում ենք էսթետիկ, դուք ոչ։ Բավականին երկար տեքստ է եղել, որի տողատակը դա էր։ Ու մինչ այսօր մենք չենք լսել որևիցե արգումենտ, որը որ չգիտեմ, որ մտածես, ասես, հա, ըստ դրա իրոք բեմ բարձրացնելու ներկայացում չի։ Ու ուզում եմ նաև ասացիք, որ ռեկտորն ասել է, որ եղել են բուրըն արձագանքներ վատ առումով։ Ուզում եմ նաև դրա հետ էլ թույլ տվեք չհամաձայնվեք, քանի որ մեր ներկայացումը նայել են մոտավորապես 210 հոգի կամ չգիտեմ, հա, ամեն ներկայացումը։ Առաջին ներկայացումը նայել են մոտավոր երբ 210-15 հոգի, որից երևի վատ արձագանքել են 3 հոգին, մեկը Լիլիթն Արզումանյան, մեկը Եմինը, մեկը Ժիրայր Դադասյան հավանաբար։ Ինչու եք պայմանավորվում այդ մի արտահայտությունի վերջը այսօր բոլորը եւ սոցիալական ցանցերում եւ հեռուստատեսության նաեւ օրինակ հանրային հեռուստաընկերությունում էլ շատ հաճախ բերում թարգմանելիս հնչում են, հա, նման բաներ եւ հիմա ինչ որ մի հատիկ արտահայտություն։ Գիտեք, նաեւ զարմանալուն այն է, որ մինչ օրս դե բնականաբար մենք ուսանողներ ենք ու նայում ենք մեր ուսանող ընկերների ներկայացումները։ Մինչ օրս մենք տեսել ենք բազում ներկայացումներ, որտեղ կրկնում եմ ավելի վատ արտահայտություններ են եղել։ Այսինքն սա գրական բառը ու ըստիս նորմալ է, որովհետև ինչպես ասաց ընկերս Ստուդիանն է, ով քննադատն է այսօրվա իշխանությանը։ Ճիշտ ասած, կարծում եմ այդ հարցը պետք է տաք Տիկին Արզմանյանին կամ պարոն Ծատուրյանին։ Կամ պարոն Ծատուրյանը նաև շեշտադրում է այն, որ այդ արտահայտությունը հնչում է զոհվածի կնոջ։ Հա, ասեմ։ Ճիշտ ասած, կերպարով ես որբանոցում Եվան եմ։ Այսինքն, այն աղջիկը, ով խոսում է, ում հայրը զոհված ազատամարտիկ է ու ով խոսում է իր մոր մասին։ Ուզում եմ նշել, որ եթե նույնիսկ Տիկին Արզումայնյանը 4 անգամ էլ նայեր ներկայացումը, կարծում եմ չէր հասկանալու Եվային, չէր հասկանալու Եվայի կերպարը ու չէր հասկանալու խոսքի ինչի մասին է։ Եվան չի խոսում նրա մասին, որ իր կնոջը, որ իր մորը, ներեցեք, ոնց որ գրված էր Տիկին Արզումայնյանի հարցազրույցում, ներեցեք արտահայտության համար շինում են։ Կատեգորիկ դրա մասին չի ներկայացումը։ Ներկայացումը կարծում եմ պետքա դիտեք ուղակի, որովհետև Եվայի մոնոլոգը, որտեղ խոսվում է մոր մասին, այդ Եվայի ներքին ցավն է, այդ այն չի, որ Եվան անգամ չի մեղադրում իր մոնոլոգը։ Հա, Եվան տեքստով խոսում է այն հարցերի մասին, որը, չգիտեմ, ես կարծում եմ, որ Եվան մեր այսօրվա իրականությունն է, այսինքն հասարակության դեմքն է, այսինքն Տիկին Արզումայնյանի ներքին թաքնված այն մարդն է, ով եթե տեսներ ներկայացում ու հասկանար, կարծում եմ, ցենց արձագանք չէր տա։ Դա պատճառ ռեկտորի եւ այլ դասախոսների կողմից, այն մարդկանց, ովքեր որ քննադատորեն են մտածել ներկայացմանը, կանխակալ վերաբերվում ձեր կուրսի նկատմամբ կամ ձեր կուրսի ղեկավարի կամ պարոն Ծատուրյանի նկատի։ Ճիշտ ասած, ուզում եմ նշել, որ այստեղ ոչ մեկ չի փայլում իր լավ վերաբերմունքով մեկը մյուսի հանդեպ, ու Տիգրան Գասպարյանը, որը ինչ որ բուրն արձագանքել ժողովի ժամանակ մեր ներկայացմանը, ու իրան իրավունք է, կներեք, որ ասեմ որտեղ, իրեն իրավունք է վերապահել քննադատել իմ վարպետի աշխատանքը, ունեցել է գործ անցած տարի, ունեցել է ներկայացում, որը խաղացել են մի քանի անգամ ու որտեղ հնչել է, այո, ոչ արտահայտությունը։ Այս կորնիկին տարեք բոզ։ Հա, ու կարծում եմ ես թողներեն ինձ բոլոր այստեղ աշխատող վարպետները, բայց ես չեմ կարծում, որ կգտնվի այստեղ մի վարպետ, որը ունի այնքան ինչ որ, չգիտեմ, բազա կամ իրավունք կամ վաստակ քննադատել իմ վարպետի աշխատանքը։ Մի շատ կարևոր բանի մասին մոռացա ասեմ, հարց հնչեց, որ մեզ ասել են, որ ներկայացման մեջից հանեք հայհոյանքները, եւ մենք ասել ենք ոչ։
Ես ուզում եմ նորից ասել, ես ամբյոնի ղեկավարին անձամբ զանգահարել եմ հեռախոսով, ասել եմ պարոն Դադասյան, մենք պատրաստ ենք հանել հայհոյանքները, քանի որ երեկվա խոսակցության ժամանակ թյուր ըմբռնում տեղի ունեցավ և իրականում երկու կողմ չհասկացան իրար, թե ինչի մասին է խոսակցությունը, ես նորից ձեզ ուզում եմ ասել, որ մենք պատրաստ ենք հանել ներկայացման մեջից այդ արտահայտությունները և փոխել անգամ տեսարանը։ Ժիրայր Դադասյանը ինձ պատասխանում է, որ ոչ, ներկայացումները բուհում պիտի խաղացվեն ընդամենը մեկ անգամ։ Երբ ես Ժիրայր Դադասյանին հարցադրում եմ անում, այդ դեպքում պարոն Դադասյան, ինչի է ձեր կուրսային ներկայացումը, որը որ մեկ անգամ արդեն բարձրացել է բեմ, նորից եք բարձրացնում բեմ։ Ժիրայր Դադասյանը ամբյոնի ղեկավարը ինձ տալիս է այնպիսի պատասխան, որ ուղղակի ծիծաղս է գալիս։ Ամբյոնի ղեկավարը ասում է, որ ձեր կուրսը խաղացել է երկու անգամ, իմ երեխը քխի պետք չխաղան երկու անգամ։ Հա, ու… Եթե ես իրան ասում եմ, պարոն Դադասյան, որոշումը դեռ չկա, նախ դա աբսուրդ որոշում է, որ պետք է խաղանք մի անգամ, այդ դեպքում ինչի համար ենք սովորում մեզ ինստիտուտում, եթե պրակտիկա պետք է չունենանք մենք։ Ինստիտուտում ինչպես հասկացանք, վատ մտնոլորտը և ինչպես ձեր ներկայացնելուց ենք եզրահանգում հայֆայական մտածողություն։ Այո, միշտ։ Ու ինչից է դա։ Ես կարծում, ես կարամ շատ ուղիղ խոսեմ, պարոն Ծատուրյան, հազար կներեք, հազար անգամ ներողություն, բայց ես կարծում եմ, որ դա գալիս է դասախոսա պրոֆեսորական կազմից և գալիս է ղեկավար կազմից ինստիտուտի։